Ողջույն սիրելիներս, ձեզ հետ Աննան է, այսօր միասին պետք է թխենք շատ համեղ, աննկարագրելի, անկրկնելի համեղ տորտ։ Ես թխում եմ երկրորդ անգամ, որովհետև այս բաղադրատոմսը վերցրել եմ Իրայից, Իրայի ալիքից, ինքը թխել էր առաջ անգամ և գրել էր «Աղջիկներ ջան, վերնագրեք ինքներդ»։ Եվ այդպես տարբեր անուններ էին գրել էս տորթի անունը, Իրան ընտրել էր իմ սիրելի հետևորդուհիները տորթի վերնագիրը։ Հիմա այս տորթը կոչվում է իմ սիրելի հետևորդուհիները, անունը այդ ձևա։ Առաջ անգամ թխել է Իրան, երկրորդ անգամ թխում եմ ես։ Սիրելիներս, հրաշք տորթա ստացվում, հրաշք նայք հեսա, մի հատ մոտիկ ծավելի սիրուն ցույց կտամ, կտեսնեք։ Սիրելիներս, ես Իրայի հետևորդուհին եմ, մոտավորապես արդեն կլինի 1.5 կամ 2 տարի, եթե չեմ սխալվում, հետևորդուհիներից եմ անդավաճան, հա, անդադ նայում եմ, նայում եմ կարող ամեն վիդեոյի տակ մեկնաբանություն չթողնեմ, բայց ինչ ճանաչել եմ Իրայի ալիքը, իդեպ ճանաչել եմ Իրայի ալիքը Սուսաննա Սակյանից, ինքնայինս ուղարկե հղումը, և ասել աննաճան միացիր շատ լավ աղջիկա, այդպես միացել եմ Իրային, սիրահարվել եմ Իրայի վրա, կարելի ասել, այսինքն իրա մարդ տեսակի, ոգեշնչող տեսակի, ամեն ինչ կատարում է իդիալական, մաքուր, տեղը տեղին, հայավարի, իսկական կնոջ իդիալ։ Ես, եթե ինձ մնար, այս տորթի անունը կգրեի իբանը, նրպահամ Իրա, բայց, քանի որ կոչվում է իմ հրաշք հետևորդուհիները, ես Իրայի հետևորդուհին եմ, դուք էլ իմ հետևորդուհիներն եք, ես էլ ձեզ համար եմ թխել այս տորթը, հուսով եմ կհավանեք, մեկնաբանություններում անպայման կգրեք ձեր կարծիքները, և կհամտեսեք, կթխեք, պատրաստեք, կհամտեսեք, և դուք էլ այդպես կշարունակեք այս տորթի ճանապարհը, հա։ Հիմա սիրելիներս, տորթը պատրաստ է, հիմա ձեզ ցույց կտամ ընթացքը, ինչպես է պատրաստվում, ամբողջ բաղադրատոմսը կներկայացնեմ, ինչպես վերցրել եմ Իրայի ալիքից, այդպես էլ կներկայացնեմ ձեզ սիրելիներս, պատրաստեք սիրով, շատ ընտիր է պատրաստվում, եթե սեր դնեք այս գործի մեջ։ Դե ինձ սիրելիներս, անցնում ենք պատրաստման եղանակին։ Սիրելիներս, վերցնում ենք 3 ձու, ավելացնում ենք շաքարավազը և հարում ենք 3 րոպե։ Սիրելիներս, հարելուց անմիջապես հետո ավելացնում ենք բուսայուղը և կրկին հարում ենք։ Ավելացնում ենք թթվասերը և կրկին հարում։ Սիրելիներս, չոր բաղադրիչները խառնում ենք իրար և ավելացնում ենք թաց բաղադրիչին։ Սիրելիներս, մաղելով ենք ավելացնում, որպեսզի մեր խմորը թթվածինով հարուստ լինի։ Եվ լավ խառնում ենք, որպեսզի ստանանք համասեռ զանգված։ Սիրելիներս, թխելու ենք 170 ջերմաստիճանի տակ, զգուշ կլինեք, չվարեք։ Աղջիկներս, միջև խմորը ղենեք թխվի, ես պատրաստում եմ ընկույզը։ Սիրելիներս, խմորը ղենը ինչպես տեսնեք, արդեն լավ թխվել է, ոսկեգույն տեսք է ստացել, զգուշ կլինեք, չվարեք, որպեսզի թխվասկեղենը էլ ավելի գեղեցիկ ստացվի։ Հիմա կթողնեմ հանգստանա և կբաժանեմ 2 մասի։ Սիրելիներս, տորթի համար մեզ անհրաժեշտ է եփովի կրեմ, ես նախապես 3 եփել եմ կրեմը և այսօր կհարեմ կարաքով։ Սիրելիներս, ինչպես տեսնեք, կրեմը արդեն պատրաստ է, ավելացնում եմ մանրացված ընկույզը և խառնը։ Սիրելիներս, այս տորթում ամենակարևոր բաղադրիչը նաև վաֆլին է, հիմա արդեն հավաքում ենք մեր շատ համեղ տորթը։
Սիրելին ես, տեսեք ինչ ընտիր շերտեր է ստացվել, եթե ուզում եք մեծ տորտ պատրաստեք, կտխեք երկու հատ այսպիսի մեծ շերտ և ձեր մոտ կստացվի ավելի մեծ տորտ։ Սիրելիներս, առաջի շերտը կսում ենք լավ չափաբաժնով կրեմ, կրեմը չխնայեք, այս տորտի ամենակարևոր մասը նաև կրեմի շատ լինելն է, լավ ճոխ կրեմ եք կսում։ Սիրելիներս, երկրորդ շերտը դնում ենք վաֆլիները և վրան կրկին կրեմ ենք կսում և դնում ենք երրորդ շերտը։ Սիրելիներս, տորթը զարդարելու համար մեզ անհրաժեշտ է մանրեցված վաֆլիներ և մանրեցված ընկույս։ Վերջ սիրելիներս, տորթը պատրաստ է, թողնում ենք երկու ժամ հանգստանա և արդեն կարող ենք կտրել և համտեսել։ Իմ մոտ արդեն անցել է երկու ժամ, հիմա կտրում ենք և համտեսում։ Վերջ սիրելիներս, մեր համեղ տորթը արդեն պատրաստ է, թե իմ դրե, որպեսզի վայելենք, աղջիկները շատ ընտիր է ստացվե, շատ արագ է ստացվում, եթե նույնիսկ առաջի անգամ պատրաստեք, անպայման կստացվի, չստացվել չկա։ Տեսեք ինչ ընտիր տեսք ունի, յուրահատուկ, հատկապես տոնական սեղաններին կարող եք պատրաստել և մատուցել։ Դե ինձ սիրելիներս, ձեզ հետ աննաներ, մնացեք խաղաղությամբ, Իռայջան շնորհակալ եմ քեզ շատ այս համեղ, այս հրաշք բաղադրատոմսի համար։ Իսկ մենք սիրելիներս կհանդիպենք շատ շուտով, շատ համեղ բաղադրատոմսերով, մնացեք խաղաղության, միշտ նոր հանդիպում։